Չեչնիայի հանրապետության ղեկավար Ռամզան Կադիրովը կոչ է արել Ուկրաինայի քաղաքացիներին ազդել Զելենսկու վրա։ Տեսաուղերձը Կադիրովը հրապարակել է իր Telegram-յան ալիքում։ Կադիրովը հրապարակել է 12 րոպեանոց տեսանյութ, որում հաստատել է չեչենական ջոկատների Ուկրաինա ուղարկելու փաստը։ Նրա խոսքով իրենք կորուստներ չեն ունեցել։ Ես ձեզ պաշտոնապես հայտարարում եմ, որ այսօր մենք ոչ մի կորուստ չենք ունեցել։ Չկա ոչ մի վիրավոր, ոչ մի քերծվածք։ Ոչ մի մարդ նույնիսկ չի հիվանդացել, ասել է Կադիրովը։ Չեչնիայի ղեկավարը նշել է, որ Ուկրաինայի իշխանությունները խաբում են իրենց քաղաքացիներին։ Նրանք ստիպում են նրանց վախենալ ռուս զինվորականներից, որոնց հիմնական խնդիրը խաղաղ բնակչության պաշտպանությունն է։ Ծաղրածու Զելենսկին մեզ խաբում է։ Նա խոսում է անհեթեթություն։ Ռուս զինվորականները չեն հանձնվում։ Բանակի առաջին խնդիրը խաղաղ բնակչության անվտանգությունն ապահովելն է։ Մենք ցավում ենք ձեզ համար։ Ձեր կանայք և երեխաները կտուժեն, եթե դուք դուրս չգաք և ձեր քաղաքները չմաքրեք հանցավոր իշխանությունից։ Ես պարզապես խնդրում եմ ձեզ, ընդգծել է Կադիրովը։ Չեչնիայի ղեկավարն ուկրաինացի զինծառայողներին կոչ է արել վայր դնել զենքերը կամ լքել երկիրը։ Կադիրովը նաև խորհուրդ է տվել ուկրաինացիներին դիմել առայժմ իրենց նախագահին, որպեսզի նա կարողանա ելք գտնել ստեղծված իրավիճակից։ Մենք չեչեններս հատկապես ցավում ենք ձեր ժողովրդի համար։ Ձեր կանայք և երեխաները կտուժեն, եթե դուք դուրս չգաք և դուրս չքշեք ձեզ հետ այնտեղ հավաքված այս շեյթաններին։ Եթե չմաքրեք ձեր քաղաքները, ձեզ համար ավելի վատ կլինի։ Ես ձեզ խնդրում եմ հարգել այն որոշումները, որոնք կայացնում է մեր նախագահ Վլադիմիր Պուտինը։ Մենք ցանկանում ենք համաշխարհային խաղաղություն, ասել է Չեչնիայի հանրապետության ղեկավարը։